Հաղորդման հովանավորն է AD Motors ընկերությունն իր գերմանական բարձրորակ ավտոպահեստամասերով։ AD Motors ընկերությունը հանդիսանալով Հայաստանում բարձրորակ ավտոպահեստամասերի պաշտոնական ներկայացուցիչ առաջարկում է Սաքս, Լենֆորդեր, ZF Parts, ATE, Հելլապագիտ, Բերբուրգ և այլ հայտնի բրենդները։ Առաջարկում ենք ինչպես տեղ սպասարկման կենտրոններին, այնպես էլ անհատներին։ Ավտոպահեստամասեր գերմանական բոլոր ավտոմեքենաների համար։ Գործում է մեծ ածախ և մանրածախ վաճառք։ AD Motors